Կանանց առողջության մասին խոսելը ոչ միայն կարևոր է, այլ նաև բացարձակ անհրաժեշտություն։ Հատկապես այն թեմաների շուրջ, որոնց մասին հաճախ կանայք լռում են եւ չեն դիմում բժշկի։ Հիմնականում խոսքը է ծննդաբերական շրջանի կամ տարիքային փոփոխություններով պայմանավորված դիաստազի կամ անմիզապահության մասին է։ Այսօր ունակ վերականգնողական կենտրոնի բարձրակարգ մասնագետների հետ միասին կփորձենք պարզել, թե ինչպիսի լուծումներ կարող են գտնել նման խնդիրներից ազատվելու համար, ինչպես նաև նրանք կօգնեն վերականգնել երբեմնի մարմնի ամրությունն ու վստահությունը։ Իսկ մնացածը կարող ենք դիտել տեսանյութում։ Ողջույն, ես Լուսինե Մարտիրյանն եմ, ֆիզիկական թերապիստ։ Այսօր խոսելու ենք կոնքի հատակի մկանների դիսֆունկցիայի մասին, որը բավականին տարածված խնդիր է կանանց շրջանում եւ կարող է բերել մի շարք խնդիրների, որոնցից են անմիզապահությունը եւ դիաստազը։ Կխոսենք անմիզապահության հիմնական պատճառների եւ առաջին ախտանշանների մասին։ Հիմնական պատճառներն են հղիությունը եւ ծննդաբերությունը, դաշտանադադարից հետո հորմոնալ փոփոխությունները, նյարդաբանական մի շարք խնդիրները եւ այլն։ Առաջին նշաններն են մեզի ակամա արտահոսքը, հազալու, փռշտալու, ցատկելու, ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ եւ այլն։ Եթե նկատում եք այս նշաններից որևէ մեկը, պետք է անհապաղ դիմել մասնագետի, քանի որ վաղ փուլերում անմիզապահության հայտնաբերումը կարող է բուժման լավ ընթացք եւ ավարտ ունենալ։ Այժմ ցույց կտամ երկու վարժություն, որոնք կակտիվացնեն եւ կկայունացնեն կոնքի հատակի մկանները։ Գալիս ենք չորեքթաթ դիրքի, այնպես, որ գլուխը հավասար լինի մարմնին, ձեռքերը լինեն ուսահոդի տակ, գոտկային հատվածում մի փոքր ստանում ենք լորդոս եւ սկսում ենք։ Կատարում ենք ներշունչ, որովայնը իջնում է ներքև, արտաշունչի ժամանակ որովայնը գնում է հետ դեպի ողնաշար, այդ ընթացքում կոնքի դիրքը չի փոխվում։ Կատարում ենք եւս մեկ անգամ։ Վերցնում ենք աղյուս կամ սրբիչ, տեղադրում ենք գոտկային հատվածից մի փոքր ներքև, ոտքերը բարձրացնում ենք 90 աստիճան, ստանում ենք դիմադրություն, ձեռքերը դնելով ազդրին, մեկ հաշվին շունչ, ոտքը իջավ արտաշունչ, կծկվում են որովայնի մկանները։ Եթե պարանոցը ավելի շատ ծանրաբեռնվում է, կարող եք տեղադրել սրբիչ։ Ոտքերը 90 աստիճան, ձեռքերը տեղադրում ենք ազդրին, դիմադրում ենք շունչ, արտաշունչին ոտքը իջավ, որովայնը կծկվեց։ Այս ընթացքում դիմադրությունը պահում ենք եւ եթե պարանոցի հատվածի բեռնվածություն է ընկնում, տեղադրում ենք սրբիչ։ Ես Կարինե Սուքիասյանն եմ, ֆիզիկական թերապիստ, շարունակելով որովայնի թույլ մկանների թեման, խոսեմ դիաստազի մասին։ Դիաստազը դա որովայնի առաջային պատի ուղիղ մկանների հեռացումն է միմյանցից մեջտեղում գտնվող շարակցական հյուսվածքի ձգման պատճառով։ Հիմնականում առաջանում է հղիությունից հետո որովայնի թույլ մկանների դեպքում, ավելորդ քաշի դեպքում եւ տարիքային փոփոխությունների ժամանակ։ Հիմնական նշաններն են. որովայնի առաջային պատին մեջտեղի մասում առաջանում է ուռուցիկություն, ունենում են որովայնի թուլության զգացողություն, մեջքի ցավեր, որոշ դեպքերում նաև կեցվածքի խանգարումներ։ Հիմնական 3 սխալները, որոնք կատարում են դիաստազի ժամանակ, դա առաջինը, անտեսում են ճիշտ շնչառությունը, երկրորդը, կարծում են, որ դա ունի զուտ կոսմետիկ բնույթ, եւ երրորդը, կատարում են դասական պրես վարժություն, որը ոչ միայն չի օգնում, այլև կարող է խորացնել դիաստազը։ Դիաստազը ստուգելու համար գոյություն ունի տեստ, որը կարող է կատարել տան պայմաններում։ Պարկում ենք մեջքի վրա, ոտքերը ծալված, թեթևակի բարձրացնում ենք գլուխը եւ ուսերը, մատերով շոշափում ենք որովայնի մեջտեղի հատվածը։ Եթե մկանների միջև կա տարածություն, նշանակում է ձեզ մոտ կա դիաստազ։ Եթե տեստից հետո ձեզ մոտ հայտնաբերվել է
դիաստազ ցույց կտա մի վարժություն, որը կարող է կատարել տան պայմաններում մինչ բժշկին դիմելը։ Ժապավենը անցկացնում ենք կողոսկրերի վրայով, կատարում ենք խորը շունչ եւ արտաշնչելով որովայնը քաշում ենք հետ, մոտեցնելով ողնաշարին եւ ձեռքերով ժապավենը ձգում ենք դուրս, կողոսկրերը մոտեցնելով իրար եւ պահում ենք այս դիրքում 5-ից 10 վայրկյան։